եւ բերելով նրանց ատեանի առաջ կանգնեցրին։ Քահանայապետը հարցաքննեց նրանց ու ասաց. «Ձեզ խստիւ չպատուիրեցի՞նք միթէ չուսուցանել այն անունով, եւ սակայն ահա հիմա Երուսաղէմը լցրիք ձեր ուսմունքով, եւ այն մարդու արեան պատասխանատուութիւնը ուզում էք մեր վրայ գցել»։ Պատասխան տուեցին Պետրոսն ու առաքեալները եւ ասացին. «Պէտք է առաւել Աստծուն հնազանդուել, քան մարդկանց։ Մեր հայրերի Աստուածը յարութիւն տուեց Յիսուսին, որին դուք սպանեցիք խաչափայտից կախելով։ Աստուած նրան բարձրացրեց իր աջ ձեռքով որպէս առաջնորդ եւ փրկիչ Իսրայէլին տալու համար ապաշխարութիւն եւ մեղքերի թողութիւն։ Այս բաների համար նրա վկաները մենք ենք եւ Սուրբ Հոգին, որը Աստուած տուեց իրեն հնազանդվողներին»։ Եւ երբ նրանք այս լսեցին, սաստիկ զայրացան ու խորհուրդ էին անում նրանց սպանել։